Զարկերակ AM կայքեջը հոկտեմբերի 13-ին հրապարակել է մի հոդված, որում եկեղեցուն մեղադրում է Դաունի համախտանիշ ունեցող երեխաներին հատկացված տարածքը հետ վերցնելու մեջ։ Ընդ որում, անստորագիր հոդվածի հեղինակը հարկ չի համարել իմացածը ճշտել կենտրոնի տնօրինությունից, ներկայացնելով թերի, կեղծ եւ զրպարտող տեղեկություն։ Արև երեխաների առողջության եւ զարգացման կենտրոնը գործում էր մայրաքաղաքի Կորյունի 19 աշենքում, որը մայրաթորն անհատույց տրամադրել էր կենտրոնին դեռևս 2020 թվականին։ Տարիներ առաջ Սուրբ Զորավոր եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Գրիգոր Քահանա Գրիգորյանի նախաձեռնությամբ է բացվել Արև երեխաների կենտրոնը։ Մեկ ամիս առաջ մայրաթորի որոշմամբ կենտրոնը տեղափոխվել է շատ ավելի մեծ ու ընդարձակ շենք եւ այժմ գործում է Սուրբ Սարգիս եկեղեցու հարևանությամբ Ռաֆայել Իսրայելյան 3 հասցեում, Հայք եւ Էլզա Տիտիզյաններ Լուսե մանկական կենտրոնի երկրորդ հարկում։ Շենքը, որը ժամանակին մայրաթոր Սուրբ Էջմիածինը տրամադրել էր Հայաստանի Հանրապետության նախկին նախագահ Արմեն Սարգսյանի հիմնած Երևան իմ սեր հիմնադրամին, նորոգվել է հիմնադրամի միջոցներով։ Այս շենքում Արև երեխաները նախկին 80 քառակուսի մետրի փոխարեն ունեն 1000 քառակուսի մետր տարածք։ Մեր նկարահանման պահին մանկավարժները, հոգեբանները, լոգոպեդները, թերապիստները աշխատում էին երեխաների հետ նոր տարածքում։ Կենտրոնը եզակի է տարածաշրջանում, ունի 230-ից ավելի շահառու։ Ծառայություններ մատուցում ենք 75-ից 80 երեխայի համար անցած կենտրոնում, որտեղ տարածքը փոքր էր։ Այստեղ կարծում եմ գալ տարի թիվը ավելի պիտի մեծանա, շատանա, քանի որ տարածքը այդ հնարավորություն տալիս է մեզ։ Երեխաները ստանում են լոգոպեդի, ֆիզիոթերապիստ, էրգոթերապիստ, հատուկ մանկավարժ, հատուկ հոգեբան, վարքաբան եւ ունենք ինչպես նաեւ արևային զանգակների երաժշտական խմբակ, որը առանց վախի կասեմ, որ միակն է աշխարհում, որտեղ բոլոր երաժիշտները Դաունի համախտանիշով երեխաներ են, եւ ունենք արևային թատրոնը, որտեղ նույնպես պիտի ասեմ, որ առայժմ միակն ենք, որտեղ բոլոր դերասանները Դաունի համախտանիշով երեխաներ են։ Մանկավարժներն ասում են, նոր պայմանները դրական ազդեցություն կունենան թե երեխաների կրթության, թե իրենց աշխատանքի արդյունավետության վրա։ Երեխաների համար էլ է հետաքրքիր, նոր տարածքում ունենք այգի, որը շատ սիրեցինք, ուզենք բաց դասեր կունենանք դրսում։ Կարևորությունն էր խոհանոցի, որտեղ մենք մյուս կենտրոնում, որ մնում էինք, այնտեղ խոհանոց չունեինք, թե ստաֆի համար, աշխատակիցների համար, եւ այս պայմանները շատ կարևոր է նաեւ էրգոթերապիստի աշխատանքի համար, որտեղ երեխաներին հմտություններ են սովորեցնում խոհարարական, եւ սա արդեն տեսնում եք ընդարձակ մեծ խոհանոց է այստեղ, որը շատ հաճելի է եւ շատ օգտակար։ Արև երեխաների առողջության եւ զարգացման կենտրոն հասարակական կազմակերպությունը զբաղվում է Դաունի համախտանիշ ունեցող երեխաների առողջության եւ զարգացման հիմնախնդիրներով, նպաստում երեխաների ու նրանց ընտանիքների կյանքի որակի բարելավմանը։ Երեխաները երբ սկսում են հաճախել կենտրոն 4 ամսեկանից, ամբողջ կյանքում սկսում են հաճախել, որովհետեւ ամեն տարիք ունի իր ճիշտ մոտեցումները։ Սկսում են հաճախել կինեզիստի մոտ 3 ամսեկանից, այնուհետև 1 տարեկանում միանում է էրգոթերապիստն ու լոգոպեդը, 2 տարեկանից միանում է հատուկ մանկավարժը, 2.5-3 տարեկանից հատուկ հոգեբանը, վարքային թերապիստը, որպեսզի կյանքի տարբեր փուլերում զարգացնեն գործունեություններ հոգեբանական, հիշողություն, ուշադրություն, հոգեբանական գործընթացներ, կախված երեխայի հնարավորություններից։ Տեր Գրիգորը բոլոր այսպես կոչված սրտացավ լրատվամիջոցներին վստահեցնում է, կենտրոնը ոչ միայն չի փակվել, այլև ավելի մեծ հնարավորություններով է շարունակում իր աշխատանքը։ Անուշ Առաքելյան, Վռամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։